Ուզում եմ իմ ֆիլմը նկարեմ։ Նկարես որպես ռեժիսոր։ Իսկ չի խանգարում է որ կրթություն չունես։ Խանգարում է։ Քո կյանքում շատ բան փոխեց սերիալից հետո քո հայտնիությունը եւ ուշադրությունը քո հանդեպ։ Ներկայային փոխարինել լրիվ այն ինչ որ կորցրել էի։ Ծնողներն են որոշել որ սպորտսմեն դառնաս։ Տարան լողի ահավոր չէի սիրում իրականում։ Ռեպ ես գրում։ Այս ժամանակ լրիվ ուրիշ ամբիցիաներ ունեի։ Ողջույն սիրելի հետևորդներ, արդեն կարող եք հատուկ ուշադրություն դարձնել ձեր հեռախոսի համակարգչի կամ հեռուստացույցի էկրաններին, որովհետև մենք արդեն կապի մեջ ենք եւ այսօրվա իմ հյուրն է դերասան, գեղեցկադեմ երիտասարդ եւ իմ շատ լավ ընկեր Հրանտ Հովսեփյանը։ Հրանտ, բարև։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դու ո՞նց ես։ Շատ լավ եմ, տեսակ ես մարդա, վերջապես հետաքրքրվեց իմ որպիսությամբ։ Շնորհակալ եմ Հրանտ ջան, շնորհակալ եմ։ Ուրախ ես որ եկել ես իմ հաղորդմանը։ Չէ, ընդհանրապես ուրախ ես որ հաղորդում եմ Վարոն podcast։ Իրականում շատ ուրախ եմ, որ նախ քո հաղորդումն ես ստեղծել, հետո ինձ ես հրավիրել։ Ես եկել եմ քեզ տենամ, առաջնային, որտեղ տենց շուտ բանի չենք տեսել մեր պրոյեկտը բրծել էր տենց։ Հա, հաղորդումը կազմակերպել ենք, որ տեսնում ենք ես ու Հրանտ տենամ ոնց ես։ Հաստատ իմ հարցը այն Հրանտ, դու քո կարիերան դերասանական, հա, սկսել ես հատուկ դասարանից, ճիշտ է։ Պատկերացնեի, որ այդ կորքի հաջողությունը ունենալու, ասենց ոնց որ մի կարելի ասել 2 ամսվա մեջ այդքան բան փոխվի։ Իրականում միշտ տենց խոսացել ենք, որ հələ պրոյեկտը եթեր չէր գնացել, Դարփինյան Հայկոյի հետ ենք տենց շատ խոսում այդ բաղով, որ տեսնես ինչ կլինի, էլի ընդհանրապես մարդիկ կնայեն, չեն նայի, ոնց կընդունեն մեզ։ Դե առասարակ ինձ, որտեվ ես էլ ոչ դերասանական կրթություն եմ, ոչ դերասանական կրթություն ունեմ, ոչ էլ։ Մի խոսքով տենց անսպասելի էր բավականին։ Իսկ մենք միշտ պատմի Հրանտը Հովսեփյան։ Ոնց էր իր կյանքը մինչև այդ ամեն ինչը։ Իրականում տենց մեծ տարբերություն չկա, որ անկեղծ ասեմ։ Ոնց եղել է ամեն ինչ, նույնպես տենց մնացել է, զուտ ներկապային փոխվել է այն ամեն ինչի ինչով որ զբաղվում եմ։ Այն ժամանակ ավելի շատ սպորտի մեջ էի։ Հիմնականում տենց միակ պրոֆեսիոնալ էր սպորտով զբաղվում։ Հա։ Իսկ ինչ որ նպատակներ եւ այսպես ասած ցանկալի բարձունքներ ուներ այդ առումով որ պիտի հասներ թե ուզում էի օլիմպիադա հաղթեի, օլիմպիական խաղեր էի ուզում հաղթեի, բայց տենց լողի է, չէ՞, լողորդ էիր, հասկացա, իսկ այս ամեն ինչ էս ոնց որ դերասանական կյանքը հայտնի լինելը դրա մասին երազել ես, պատկերացրել ես թե ուղղակի միամիտ պատահաբար ստացվեց գործի բերմամբ։ Փոքր ժամանակ միշտ ուզեցել եմ լինեմ այս ամեն ինչի մեջ իրականում, տենց շատ մեծ երազանք ա եղել, որը տենց չեմ էլ փորձել իրականում իրան իրականացնեմ։ Զուտ այս ժամանակ լրիվ ուրիշ ամբիցիաներ ունեի, տենց որոնք չէին թողում մտածել այդ մասին։ Ինչ ամբիցիաների մասին է խոսքը։ Օլիմպիական։ Հա, դրանք են զուտ շատ խորացած էր սպորտի մեջ։ Բայց ես քեզ ինչ ճանաչում եմ, թե մենք երևի այդ ժամանակ մտերիմ չենք եղել, դու ես չէի նկատում որ դու այդ этаպում այդքան տենց խորացած ես սպորտի մեջ եւ դեպի այդ ես գնում, թե դա մեր ճանաչելուց առաջ արդեն մեր ճանաչելուց առաջ արդեն հա հետին պլանում ա եղել։ Հոգնել էի արդեն, տենց որտեվ այդքան լողալ ժամանակվանից ամեն օր պատկերացրել, օրը 2 անգամ գնում էի պարապմունքի, տենց արդեն զզվել էի։ Իսկ այդ ինչ որ քո այսպես ասած մտահղացումն ա եղել, թե ծնողներն են որոշել որ սպորտսմեն դառնաս։ Փոքր ժամանակ ծնողներս են տարել, տարան լողի ահավոր չէի սիրում իրականում։ Տանել չէի կարողանում, գնում էի տենց դուշի տակ, հանդերձարանում 2 ժամ մնում էի, մինչև պարապմունքի ժամը ֆռում էր, գնում էի տուն, բայց հետո տենց մի քանի տարի դադար տվեցի ու ինքս իմ կամքով վերկացա գնացի լողի էլի։ Լավ, Հրանտ, ով ա եղել, ընդհանրապես եթե եղել ա, քո crush են ասում, հա, այն մարդուն որ տենց հասկացա, հա։ Պետք է մտաբերեմ, բայց տենց երևի մի քիչ շաբլոն պատասխան տամ, Բրեդ Պիտ, Դիկապրիո տենց երևի եթե նայենք։ Ես crush-ը բացատրությունը սխալ գիտեմ։ Ես գիտեի տղաների մոտ crush-ը պիտի աղջիկ լինի։ Դե ես նայեցի որպես դե աղջիկ Մեգան Ֆոքսը։ Եթե տենց նայենք։ Good, bravo։ Իսկ լավ, քո կյանքում շատ բան փոխեց այն ամեն այդ այսպես ասած սերիալից հետո քո հայտնիությունը եւ ուշադրությունը քո հանդեպ։ Առհասարակ տենց չեմ զգում ինչ որ բան որ փոխված լինի։ Հիմա չես զգում թե զուտ ուզում ես համեստ պատասխան։ Չէ, անկեղծ չեմ զգում։ Ոնց կարա փոխված չլինի։ Մինչև այդ էլի այդքան քեզ գրում, այդքան փողոցում տեսնում, ճանաչում, փորձում նկարվեի, ոնց որ հիմա հիմա մի քիչ ավելի շատ են զուտ սկսել ճանաչել, քան առաջ, որը տենց եսին շատ
փոփոխություն չի տվել կոնկրետ իմ կյանքի որակի վրա։ Լավ, իսկ այս ամեն ինչով զբաղվելը, խոսքը նկարվելու եւ դերասանությամբ զբաղվելու մասին է։ Քեզ հիմա դարձել է դուրեկան եւ հաճելի աշխատանք, թե դու ուղղակի տենց իրան վերաբերում ես որպես այսպես ասած կողքից գործ։ Գիտես, երևի ճիշտ կլինի, որ ասեմ, այս ամեն ինչը ներկայային փոխարինել է լրիվ այն ինչ որ կորցրել էի լողի հետ կապված, այդքան շատ եմ սկսել սիրել։ Իսկ չի խանգարում է, որ կրթություն չունես։ Խանգարում է, բավականին շատ է խանգարում, ես կասեի, ու մտածում եմ դրա մասին դեռ։ Գովելի է, շատ լավ է, բայց չէ, այսինքն եթե վերցնենք ռեալ աշխատանքի մեջ, չգիտեմ, ասենք նկարահանման հրապարակում ինչ զգացողություններ, ոնց է դա քեզ խանգարում։ Գիտես ոնց, երևի ինչ որ տեսարան խաղալուց հետո հնարավոր է, չգիտեմ, կարող է քո մոդել օրինակ տենց բան լինի, որ դնեմ նայեմ ու ես ինքս ինձ քննադատ եմ ասում, ես ինչ վատ եմ խաղացել կամ օրինակ կարայի սենց անեի, նենց անեի ու ինձ թվում է այդ ամեն ինչը կարա լինի նաև նրանից, որ այդքան բան չգիտեմ այս արվեստի մասին։ Ինձ թվում է այդտեղ գիտես խնդիրը կրթություն ունենալ չունի։ Ես անձամբ սովորել եմ, ավարտել եմ, բայց ես էլ էս նայում եմ, ասում եմ, ով էլի, ինչ այն որ շատ մենք շատ ինքնակննադատ ենք։ Իրական իմ կարծիքով դերասանի մասնագիտությունը ինքը նենց երևույթ է, որ ոնց որ չկա էլի տենց չնայած ցանկացած բան, բայց մանավանդ այս մասնագիտությունը ոնց որ տես տեղ չկա, որ հասնես ասես, լավ, արդեն ամեն ինչ ես չկա տենց բան, որ ինչ որ մեկը կասի, որ ինքը տենց կատարելագործվել է այդ մասնագիտության մեջ, ամեն ինչ գիտի եւ այլն, ենթադրում եմ, որ այդ մարդը էլ չի աճի կյանքում, ոնց կա տենց կմնա։ Իսկ ինչ որ քննադատությունների բախվել ես այդ առումով։ Օրինակ ես անձամբ շատ եմ լսում, որ ասում են, բա որ չգիտեմ, դերասան չեն, ինչի են եկել սրանով զբաղվում, բան իրանց դուրը կգա, մենք էլ գնանք բան բժշկությամբ զբաղվենք առանց կրթությամբ նույն բանն ալրի ոնց ես վերաբերվում այս արգումենտներին։ Անկեղծ ասած չեմ հանդիպել տենց Այ մարդ, ես ասում եմ, հիմա մարդիկ դες բաներ են ասում, հետաքրքրում է ոնց է այդ ասածներին վերաբերվում։ Դրական լրիվ։ Դրական, այսինքն քո համար լրիվ օքեյ է։ Միանշանակ լրիվ օքեյ է։ Հնարավոր է ինչ որ միտեղ նաև ճիշտ են ասում, որովհետև եթե նենց ստացվի, որ մի օր օրինակ թեկուզ բժշկությունը չի կարա տենց լինի, բայց այն մարդիկ ովքեր որ ենթադրենք գնում են թատերական ինստիտուտ, սովորում են այդքան ժամանակ են ծախսում եւ այլն ու իրանց փոխարեն աշխատում է ինչ որ մարդ ով որ չունի այդ կրթությունը, ինձ թվում է այդ ինչ որ միտեղ սխալել է հնարավոր է։ Գիտես իմ մոտ էս թեման մի քիչ sense երկակի է։ Որ sense համ համազային եմ, համ համազային չեմ, նա ինչի եմ sense ասում։ Ինչ որտեղ ճիշտ է որ մարդիկ ասում են օրինակ մենք սովորել ենք դերասանի մասնագիտությունն էլ պիտի սովորես, որովհետև դա էլ առանձին մասնագիտություն ու հա չի կարող նենց լինի որ մարդը առանց սովորելու գնա դառնա վիրաբույժ, ուրեմն այդ դեպքում քանես լինի որ մարդը առանց սովորելու գնում է ինչ որ միտեղ խաղում է։ Բայց սրա հետ մեկտեղ ես թե Հայաստանում, թե արտասահմանում բազմաթիվ դերասանների տեսնում եմ ֆիլմերում, որոնք դերասանական կրթություն չունեն։ Ու շատ լավ են խաղում, որ ես ասում եմ բայց օրինակ ինչի՞ չէ։ Ինչի՞ էս մարդը չխաղար, որովհետև լավն է։ Հիմա տաղանդավոր է մարդը։ Ինձ թվում է այդ բանն արդեն առաջնային ռեժիսորի հայացքներն է, թե ոնց է ինքը օրինակ տեսնում ինչ որ X կերպարի ու կապ չունի ենթադրենք այդ մարդը ունի դերասանական կրթություն թե չունի, ինքը ուղղակի տեսնում է այդ տիպաժը ու վերցնում է այդ տիպաժին հենց իր ֆիլմի մեջ։ Լավ, հրանտ, առասարակ հիմա երևի մեր հետևորդներն էլ կնկատեն։ Ես դա միշտ նկատել եմ ու ասում եմ, դու փակ մարդ ես։ Մինչև հրանտը ու ես ինչ որ մեր շփումը ինչ որ այսպես ասած մակարդակի է հասել ու մենք իրար հետ ռեալ շփվել ենք ոչ թե ուղակի տենց նկարահանման հրապարակում իրար բարև ենք տվել երևի անցել է ինչքան երևի 2 տարի անցել է լուրջ եմ ասում 2 տարի անցել է հա որովհետև ես առաջին անգամ իրար հետ ինչ որ միտեղ գնացել ենք ես ու Բորիսը հա ընդհանրապես իրադարձություններ ես sense ասում եմ որ պատկերացնեք էլի հրանտին ես sense ազատ sense շփվում եմ բան բաց եմ որ հումորներով sense կենսուրախ չգիտեմ մաքսիմալ ընկերական մտերիմ ու հրանտը Ինձ թվում է մեր մեջ պրոստը այդ կոնտրաստը շատ էր։ Հա, դու շատ լուրջ ես, ես շատ ջրիկ եմ։ Մաքսիմալ ջրիկ եմ, ես լուրջ։ Հա, ուզում եմ հասկանամ քո կարծիքով ինչի՞ց է գալիս որ դու այդքան փակ
Նայ, այս թեմայով է, նայ, մենք հիմա եկել ենք ոդքասթի, ես քեզ անդադ հարցեր եմ տալիս, ու դու սենց այսպես ասած լակոնիկ փոքր բան, սենց պատասխաններ ես տալիս, չեմ ասում վատա կամ լավա, ուղղակի ուզում եմ հասկանամ ինչից է, գուցե ենթադրություններ ունես։ Չգիտեմ, անկեղծ ասած, երևի տենց բոլոր մարդիկ նման լինեին, այլ հետաքրքիր չէ։ Չեմ ասում նման, չես ասում, օրինակ, չգիտեմ, կարող է պատմություններ պատմում, ասում եմ, գիտես, ես փոքր ժամանակ դպրոցում մի հատ բան ասացի, դասատուն վրա ես խոսած, այ այդ օրվանից փակվեցի ու սենց դառնում էր հետաքրքիր բացահայտում Հրանտ Հովսեփյանի մասին։ Չէ, ինձ թվում է գիտես ինչից է, երբ որ ես նոր եմ ինչ-որ մի շրջապատում լինում, այդ շրջապատում ուղղակի մի քիչ ժամանակ է ինձ պետք, որ կարողանամ բացվեմ, որ ջրիկանամ, իսկ քեզ դրա համար ոնց որ տենց դրա համար պետք է բարև տանից։ Այդ երիկա։ Քանի որ սենց ոնց որ ասում եք բնավորությունների եւ խարակտերների թեմային, ինչ այսպես ասած արժեքներ ու բնավորություններ ես գնահատում մարդկանց մեջ։ Օրինակ ինձ ինչի չէիր ընդունում ինձ այդքան ժամ, ինչն էր խանգարում քեզ։ Չէ, ապա նենց չի եղել, նայ, որ ես քեզ չընդունեմ, շուտ տենց կատեգորիկ չի եղել, բայց այդ կոնտրաստն էր, էլի նորից ասեմ, որ դու շատ տենց իմ համար շատ բաց մարդ էիր, որտից ոնց ասեմ, սենց անձնական տարածքի շատ սենց չոր ներխուժում էր, էլի։ Հասկացա, իսկ ինչ բնավորությունների, ինչ տեսակի մարդկանց ես սիրում առասարակ քո կյանք ընդունում։ Հավատարիմ։ Իսկ թվում է ամենակարևոր բնավորության գիծը այդ հավատարիմ լինելն է, ու եթե տենց ժամանակի ընթացքում ինչ-որ մեկը այդ ամեն ինչը դրսևորում են, տենց մնում է իմ կյանքում հավերժ, իմ կողքին, մինչև այսօր տենց ա եղել։ Քանի որ դու հայտնի ես եւ սիրված, հա, այսպես ասած, շատ մարդկանց կողմից, քեզ բնականաբար շատ են գրում նաեւ։ Ահա։ Շատ են գրում նաեւ աղջիկներ։ Չէ։ Ինձ հետաքրքրում է, ստվա շատ-շատերին հետաքրքրում է այ Հրանտ Հովսեփյանը։ Ինչ աղջիկ ես դու պատկերացնում, որ քո կողքին կարա լինի։ Դե երևի էլի նույն այդ արժեքով ասեմ, որ էլի հավատարիմ լինի ամենակարևորը։ Ինձ թվում է տենց շատ բան չեմ էլ ուզում, ուղղակի տենց մաքսիմալ պարզ արժեքներ լինի, որոնք տենց իմ համար են կարող ապարզ, կարող ուրիշների համար պարզ չեն, բայց մի խոսքով տենց շատ բան չեմ ուզում կողակցիցս ապագա։ Ասենք պատկերացու դու ունես ընկերուհի, կփորձես երբևէ կառավարես ընկերուհիդ ուր գնա եւ երբ գնա եւ ոնց գնա։ Նայ, կառավարելը ինքը մի քիչ շատ տենց կոպիտ է ասված։ Վերահսկես։ Ոչ թե կփորձեմ կառավարեմ եւ այլն, ամեն ինչ ուղղակի պետքա տենց այնքան պարզ լինի, այնքան տենց հասկանալի պետքա լինի, որ օրինակ կարիք չլինի, որ ես ասեմ, կամ թեկուզ եթե կարիք էլ լինի ինչ-որ մի բան ասելու, բնականաբար այդ նորմալ է, որ ես կարամ կողակցիս ինչ-որ խորհուրդ տամ, ինչ-որ ձև նենց անեմ, որ սխալ բան չանի, չսխալվի ենթադրենք։ Ինձ թվում է այդ նորմալ է, որը կառավարել չեմ համարի, էլի, տենց։ Այսինքն ամեն դեպքում պատկերացնում ես, որ խորհրդի կարգով է դա լինելու։ Այսինքն ոչ թե ասես չէ գիտես, դե չես գնալու, բան, դե ես չեմ ուզում։ Դե հա միանշանակ, եթե օրինակ ես պետք է ինչ-որ մի կարծիք ենթադրեմ, որը ես պետք է ասեմ իմ ընկերուհուն, ինքը այդ կարծիքը չընդունի, չգիտեմ, ուրեմն իմ համար չի այդ մարդը։ Ենթադրում եմ, տենց է, ճիշտ է։ Իսկ հագուստի առումով կարա տենց օրինակներ լինի, որ պատկերացնենք էլի, ասենք ինչ-որ բան հագնի, ասես չեմ ուզում սա հագնես, մի հագի կամ չհագնես։ Դե հա, ինձ թվում է կարա լինի լրիվ նորմալ է։ Եթե դու կանոնայիր քո խաղացած կամ չխաղացած որևէ կերպար, որին տենց սիրում ես դու, կանոնայիր մի օրով ապրեիր այդ կերպարի կյանքով, ինչ կերպար կընտրեիր։ Մարկին կընտրեի։ Մարկին։ Հա ինձ թվում է իր կյանքը տենց շատ հետաքրքիր է։ Երկու բառով կներկայացնես, որ Մարկին պատկերացնեմ։ Մարկը Սիրանկյունի պրոյեկտի կերպարներից է, ով եղել է նախկին բոքսեր ու տենց մի խոսքով ոտքի տրավմա է ստացել, դրա պատճառով թողել է բոքսը, շատ հետաքրքիր։ Չէ, բայց իրականում այդ էտապը ոնց էին իրան ներկայացնում, թե ինչ ոնց է եղել, ինչքան ուժեղ է եղել, թե ոնց են իրան վերաբերվել ու հետո որ գնում է ինքը ջիմ, այդ ջիմի արկածները առհասարակ։ Այսինքն ուզում ես ապրես նախկին սպորտսմենի կյանքով, ոչ մի մարդիկ կրեատիվ չի, ոչ մի փոփոխություն, էլի նույն կյանքով ապրում, ուղղակի լողորդ է եղել։ Ասենք, այդքան բան կար, էլի, այդքան էս աշխարհում կերպար կա, կարա իր ասեիր։ Դե իմ խաղացած կերպարներից որ ուզեմ, իրան ուզեմ։ Որ քեզնից ոչ գրեթե չի տարբերվում, էլի, շատ քեզ նման եւ համապատասխան կերպար։ Իմ խաղացած կերպարներից, քանի որ դու ինձ դրեցիր տենց վատ փակագծերի մեջ, Հորացիո ասեիր, չգիտեմ, մի բան Համլետ ասեիր։ Ասեիր Օթելոն եմ ուզում լինեմ, մեկին խեղտ եմ, գոնե հետաքրքիր կերպար։ Նախկին սպորտսմեն եմ ուզում լինեմ, իբր տենց չի։ Չէ, ես իր ջիմի արկածները կուզեի տենց ապրեի, որտեղ շատ հետաքրքիր էր։ Իսկ առասարակ միշտ ես այսքան համեստ եւ խելոք։ Իբր չգիտեմ, ես ուզում ասում եմ, ես մարդիկ էլ իմանան։ Դրա համար սա սպայտակ ծիծաղելս մի կերպ եմ պահում։ Կարաս ահագի ստարտայթ է այստեղ մեր մոտ ման։
Խիստ չենք։ Դե ոնց որ հաղորդման եմ, տենց իրական դեմքս չեմ ուզում ցույց տամ։ Ապա ոնց որ նոր տեղ ես գնում, տենց փորձում ես քեզ ոնց որ Ինձ անծանոթ է զգացողությունը։ Ես դրա մասին խոսացի արդեն։ Դու սենց էլ սովորացել ես։ Մարդիկ են լինում, փորձում ես քեզ տենց մի համեստ բայես եւ այլն, որ այդ մարդիկ վատը չխոսեն հետո։ Լավ, իսկ որևէ բան կարաս նշես պրոյեկտ կամ ֆիլմ, որտեղ այն որ շատ կուզենայիր խաղալ։ Հա, իհարկե ես շատ մեծ երազանք ունեմ խաղամ մի օր զոմբի ապոկալիպսիս ֆիլմում որպես վերջին ողջ մնացած մարդ։ Ինչի հենց զոմբի ապոկալիպսիս։ Չգիտեմ, միշտ շատ եմ սիրել այդ թեմայով ֆիլմերը, տենց շատ են գրավել, շատ եմ նայել։ Լավ, իսկ երբ որ մարդիկ, այսպես ասած, տարբերվում են քեզնից, հա, մի քիչ ոնց որ քո տեսակի չեն։ Եթե չգիտեմ, ուղղակի տարբեր հայացքներ ունենք այդ մարդու հետ, որոնք տենց վատ հայացքներ չեն, ուղղակի ես մտածում եմ, որ մի բան ասենց է ինքը մտածում եմ, որ նենց է, որոնք չգիտեմ, տենց կատեգորիկ վատ չեն, ինձ թվում է վատ վերաբերվելու կարիք չկա էլի ինչ-որ մեկին։ Այ քո համար այդ բանը կա, այդ թեմային է ուզում հասնել, որ տղա ես, ուրեմն պետքա սենց լինես, դու տենց ինչ-որ բաներ ունես, սկզբունքներ, այսպես ասած։ Որպես հայ տղա, որոշ չափով ունեմ ինչ-որ տենց տեսակետ, որ պետքա օրինակ տղան ինչ-որ դժվարությունների միջով անցնի, կամ առհասարակ տղան չասեմ, մարդը ասեմ, որ պետքա ինչ-որ դժվարությունների միջով անցնի, որ ինքը ավելի կատարելագործվի։ Այդ այնպես որ ասում ես մարդը այդտեղ լրիվ ոնց որ իմաստը փոխվում է քո ասածի, որ ընդհանրացնում ես։ Դե հա, որտեվ կապ չունի էլի, թե տղան թե աղջիկը, եթե երկուսն էլ որոշ չափով ինչ-որ ճանապարհ անցնեն կյանքի, իրանք որպես մարդ ավելի կկատարելագործվեն։ Իմ համար ինչ որ ձև, այսպես ասած, որ ասում են տաղեն պիտի սենց լինի, չկա ու մանավանդ էդի հաստատ այն չի, որ տաղեն չգիտեմ անընդհատ սենց ինքը հայաթում սենց այս վիճակների մեջ կռիվներ, բան օրինակ մոտ տղաներ կան, չկան դրա մեջ, չեն եղել կռիվներ, չեն անում, կռվարար չեն սիրում, ոնց որ իրանց էությունից հեռու է այդ ամեն ինչը, բայց միևնույն ժամանակ կան իմ համար սկզբունքներ, որ տղան օրինակ շատ հարցերում պիտի տղավարի պահի իրան։ Ցանկացած տղա իմ համար, եթե կնոջը վատ վերաբերվի, իմ համար տղավարի չի էտի։ Անընդունելի է իմ համար։ Համաձայն եմ։ Ես սրա մասին էլի եմ ասել, նույնիսկ ինչ ստացվի գլուխ եմ գովում, ուղղակի սկզբունքային է իմ համար։ Ասենք եթե որևէ, չգիտեմ, խոսակցության կամ շփման մեջ լինեմ ցանկացած աղջկա հետ, ինչ ուզում է խոսքի անի, ոնց ուզում է ինձ վերաբերվի, անհնար է վատով պատասխանեմ ես իրան։ Մի քիչ չկա, չեմ կարող։ Ինձ թվում է շատ լավ բնավորության գիծ է էլի, որ այ դրա մասին եմ ասում։ Մարդու վատին վատով չես պատասխանում, հակառակը լավով ես պատասխանում։ Ինձ թվում է տենց բավականին ուժեղ գիծ է։ Ու ես ոնց հասկացա, ես իրականում չէի սպասում, որ ես ու դու տենց այսքան նման կմտածենք, բայց սենց հարցերի շուրջ բավականին նման ենք մտածում էլի իրար հետ։ Իսկ կարաս օրինակ բերես ինչ որ մեկին նշես կամ հանրային կերպար կամ ոչ հանրային, որը քո համար այ տենց ինչ որ իրանից օրինակ կվերցնես որպես տղամարդ։ Չէ, անկեղծ ասած։ Որպես օրինակ Դե հայրիկից բաց։ Իմ հայրը այդ է ուզում ասել, հայրիկս է ու իմ մոտիկ ընկերները ամենա։ Իսկ ընկերությունը ոնց էս պատկերացնում, ինչ է քո համար ընկերությունը։ Ոնց որ գիտես ոնց է ալնում, sense ինչ որ հարց ես տալի, որ էլի sense անդրադառնում եմ նախորդ պատասխանից ու նույն պատասխանն անընդհատ հնչում, բայց ընկերությունն էլ իմ համար էլի հավատարմության մասին է առաջնային։ Էլի տենց շատ բան չեմ պահանջում ընկերներիցս, իմ ընկերները տենց ամենահավատարիմ մարդիկ են անկեղծ ասած, մինչև այսօր իրանք այդ ապացուցել են ինձ։ Ինչ շատ բան պետք չի։ Նշեցիր, որ հավատարիմ լինի, հա, այդ հավատարմության մասին շատ ես խոսում, ոնց հասկանում ենք Հրանտ Հովսեփյանի կյանքում հավատարմությունը շատ մեծ դեր է խաղում, որովհետև անընդհատ դրա մասին ես խոսում։ Ինչ վերաբերում է ընկերների թեմային, օրինակ, որ ասեցիր բազմաթիվ իրավիճակներում այդ հավատարմությունը ապացուցվել է։ Ինչ իրավիճակների մաս։ Չեմ ասում հիմա կոնկրետ օրինակներ բերես, չեմ ուզում, բայց ինչ իրավիճակներ պիտի լինի, որ դու քո համար ապացուցվի այդ հավատարմությունը, ինչի մասին ես դու ասում։ Իմ ընկերը իմ ուրախ պահերին ավելի կարևոր է իմ հետ լինի, որովհետև ուրախ պահերին քո կողքին լինելը ինձ թվում է ավելի դժվար է։ Իրոք անկեղծ ի սրտե ուրախանալ ինչ-որ մեկի հետ, այդ ավելի դժվար է, քան տխուր պահերին պրոստը գնաս ինչ-որ այսպես կանգնես էլի տենց տխուրա բան։ Բայց բոլորն է կարան էլի ասեն ոչինչ, ամեն ինչ նորմալ է կանցնի եւ այլն, բայց իրոք ի սրտե ուրախանալ այդ մարդու հաջողությամբ, իրոք սենց
իրապես ուրախանալ, իրանից շատ ուրախանալ քչերը կարան։ Ինձ թվում է հենց այդ է էլի ընկերությունը։ Լավ, անցնենք Հրանտ Հովսեփյանին։ Ոնց ես դու քեզ պատկերացնում, ոնց ես պլանավորում կամ երազում, քեզ օրինակ 10 տարի հետո, ոնց ես տեսնում։ Ուզում եմ իմ ֆիլմը նկարեմ։ Նկարես որպես ռեժիսոր։ Ո՜հ, բայց դրա համար տենց ես զարմացած եմ, ես անկեղծ չգիտեի սրա 10 տարի մասին։ պետք է դրա համար ինձ թվում է, հələ կարող է ավելի շատել, բայց շատ եմ ուզում, տենց մեծ երազանք եմ մոտս։ Իսկ ինչից առաջացավ այդ երազանքը։ Ինձ թվում է զուտ սիրուց այս մասնագիտության հանդեպ, ընդհանուր ինչը կապված է ֆիլմերի ստեղծման, դերասանության, ռեժիսուրայի, չգիտեմ, պրոդյուսինգը անգամ, տենց այդ ամեն ինչը շատ եմ սիրում։ Օպերատոր։ Զվուկավիկ կուզես լինես, բա։ Պարտադիր։ Իսկ ոնց ես պատկերացնում, ինչ ֆիլմ կնկարես։ Ունեմ սցենար գրած, ասեմ ավելին, բայց 10 տարի ինչին ես սպասում, վաղվանից սկսի նկարել։ Որ շատ լավ լինի։ Ուզում շատ լավ բան նկարեմ ու տենց մեծ ժամանակ է պետք ինձ դրա համար, երկար ժամանակ է պետք։ Ֆիլմ ասեցի, որ ես հիշեցի, որ ես վերջերս շատ եմ քո ստորիներով տեսել, ինչ որ AI-ով արտադրվող ֆիլմի մասին, հա։ Կարաս մի քիչ պատմես դրա մասին, ինչքան հնարավոր է ճակերտները բացել իհարկե։ Մենք նկարում ենք աշխարհում առաջին իր տեսակով լիամետրաժ AI ֆիլմը, այսինքն կան էլի AI ֆիլմեր, բայց իրանք կարճամետրաժ են կամ անիմացիոն մուլտիկի պես են էլի ոնց որ իսկ մերը հենց իրական պատկերներ են համարյա ստացված AI-ով, որը գեներացնում է AI-ը։ Սա անգործ ենք մնալու, էլ ով էլ անի, գոնե դերասան չլիներ անողը։ Չեմ հավատում, որ անգործ կմնանք, այդ հարցի շուրջ շատ ենք խոսացել։ Հեսա 10 տարի կանցնի, 10 տարի, քո նկարած ֆիլմը ոչ մեկի պետք չի գա, նոր կիմանաս, հա։ Չէ, գիտես ինչի չի կարա լինի դա, որովհետև օրինակ նայ հիմա կան չէ մուլտֆիլմեր օրինակ, որոնք լրիվ փոխարինում են օրինակ մի քանի հոգի անիմատոր նստում է, ռեժիսորը նստում է, սցենարիստ այդ փոքր թիմ ու աշխատում են AI-ի վրա են մարդիկ աշխատում։ Ինձ թվում է միշտ կլինի այն պահանջարկը, որ մարդը կուզենա տեսնի բնականը, իրականը։ Այսինքն դու ինչքան էլ նայես ենթադրենք մուլտֆիլմեր, դու մի օր ուզելու ես որ նայես իրական պատկերներ, իրական մարդկանց նայես։ Նայ վախենալու չի քեզ թվում այդ вообще համակարգը կարող ես գլուխ չեմ հանում այդքան ինձ երբեմն նու չեմ ասում հիմա այդ տագնապով ապրում եմ առավոտից երեկո դրա մասին եմ մտածում բայց երբեմն մի քիչ այն որ sense բանա sense վախենալու է թվում որովհետև նմանվում է այն սիտուացիան որը տենց մենք մանկուց ֆիլմերում հա չէ բազմաթիվ նմանատիպ սիտուացիաներ տեսել ենք որ ինչ որ ռոբոտները կամ արհեստական բանականությունը նույնիսկ ետել ենք տեսել որ խնդիրներ է ստեղծում աշխարհի համար ինչ զգացողություններ է քո մոտ գիտես ոնց է ես չեմ մտածում իրականում դրա մասին, որ հնարավոր է մի օր AI-ը օրինակ այնքան խելացի դառնա, որ ինքը կարողանա չենթարկվի մարդուն, քանի որ ինքը հենց ծրագրավորված է տենց, որ ինքը պետք է ենթարկվի մարդուն։ Այ եթե օրինակ չգիտեմ ինչ որ մեկը մի օր կծրագրավորի AI-ը նենց, որ ինքը կլինի չենթարկվող այդ արդեն չեմ կարա ասեմ։ Այսպես ասեմ, ես որ իրան այտենց նայում եմ ինչքան է ու շատ արագ ու ինչ աճերով ավելի ոնց որ խելացի դառնում այսպես ասած։ Նայ այն մենք որ մենակ այն փաստը որ մենք հիմա նստած խոսում ենք AI-ից ունես տպավորությունա ոնց որ ինչ որ անձնավորությունից ենք խոսում, արդեն մի տեսակ անսովոր ու այտենց բան է իմ համար այս հենց ռեակցիա եմ ունենում։ Ես վերջերս բանը Շեքսպիրի պիեսներից մեկը որոշեցի ասեցի, բա իրան գրեմ այդ պիեսը ու հարցեր տամ փորձեմ իր այդ քննարկեմ։ Նենց բաներ, նենց վերլուծություններ ինձ ասեց, որ ես ուղղակի էշացել էի, որ ասում եմ լավ լուրջ։ Լսել ես ինչ երգեր են ստանում այո։ Հա, լսել եմ։ Շատ սիրուն երգեր են ստանում, բայց միցև չեմ կարողանում լսեմ անկեղծ ասած։ Ու մեր ֆիլմի մեջ էլ մենք քանի որ այդ ամեն ինչը հաշվի առանք, որ հնարավոր է այդ ամեն ինչը շատ տենց սուտ թվա, իր դուբլաժը հենց իրական մարդիկ են արել, մենք ենք արել, որ այդ ֆոնը մի քիչ կոտրվի էլի AI-ի։ Հույս ունենամ Հրանտ Հովսեփյանը ճիշտ է եւ երբեք չի փոխարինի արվեստի ոլորտը, որովհետեւ եթե փոխարինի էլ ինչ անենք։ Քանի որ երաժշտությունից էլի խոսքը գնաց, շատ բան եմ էլի սահուն եմ թեմա։ Բաներին ազդում։ Դու նաև զբաղվում ես երաժշտությամբ, հա։ Որպես հոբի։ Որպես հոբի, ռեփ ես գրում։ Հա։ Եվ կարդում ես ռեփ։ Որտեղից եկել է ծերը։ Էդ էլ է փոքր ժամանակվանից եղել է, փոքր ժամանակվանից ինչ-որ տենց գրել եմ, գրել ջնջել եւ այլն տենց։ Ու մոտավոր հասակից։
Երևի 13 տենց 12 տարի պատկերացնում եք 13 տարեկանում Հրանտը ինչ թեմաներով է ու շատ ծիծաղալու երգեր էի գրում ու ռեփ էի գրում շատ ծիծաղալու այդ ժամանակ։ Ունես պահպանված ինչ որ այդ Գործ ուզում էի գտնել ես վերջերս, չեմ կարողացել անկեղծ, չգիտեմ այդ լավա թե վատ, բայց այնքան ուրախ եւ խինդով լի պահեր կորցրեցինք մենք Հրանտի պատճառով։ Որպես մեզ որպես հոբի է զբաղվում, ես պատկերացնում եմ որ տենց ինչ որ մնում ես, մեկ էլ այսպես ասած մուսա է գալի, հա, ինչ որ բան ես պատկերացնում ու գրում ես։ Ինքը գիտես ոնց է, երևի գիրք կարդալու պես բան է ինչ որ միտեղ էլի։ Դու գիրք ես կարդում։ Ոնց ես Ոնց ես ինչ որ պահի տենց գիրք վերցնում, ուզում ուղակի գիրք կարդաս։ Հետո հիշում ես որ նույն այդ հետո հիշում ես որ տարը չգիտես ու դնում ես AI-ին ասում ես կարդում ա քո համար։ Ու տենց մի խոսքով նույն ձև նստում ես օրինակ ինչ որ բան գրել։ Ու չես գրում։ Քո ռեփով ինչ որ բան ես դու ուզում արտահայտես, թե ուղակի էլի որպես հաճելի բան զբաղվում ես որպես զուտ պոեզիա։ Լավ, Հրանտ, ուրեմն ես քեզ հիմա տալիս եմ մի քանի բլից հարցեր, եւ մենք մոտենում ենք մեր թողարկման ավարտին, պատրաստ ես։ Այո։ Նկարվել սերիալում թե սիթքոմում։ Սիթքոմում։ Շատ լավ, երկիր, որտեղ կուզենայիր ապրեիր բացի Հայաստանից։ Չեմ հիշում այդ երկրի անունը, անկեղծ ասած ռիլ ունեմ մոտս տենց պահպանած, շատ սիրուն կանաչ երկիր էր իր տենց ծովով եւ այլն, բայց Նորվեգիան էր թե չեմ հիշում։ Մի խոսքով Հրանտը ուզում է ապրի հեքիաթային կղզյակում։ Կուզեի ապրեի, բայց հավերժը իսկ ում Հայաստանից բացի տենց ուրիշ տեղ չեմ ուզի ապրեմ։ Լինել անսահման տաղանդավոր դերասան, բայց չսիրված աղջիկների կողմից, թե հակառակը։ Առաջինը։ Առաջինը, ուզում ես ասես, որ ամբողջ կյանքում ոչ մի աղջիկ քորոշություն չդարձներ, դու կարող ես շարունակես սուտ ասում։ Սուտ, ստոր սուտ։ Մեկ էլ աշխարհի ամենահանճարեղ դերասանը քո համար։ Չեմ կարող պատասխանել։ Բորիս։ Ասա Բորիս։ Բորիս։ Շնորհակալություն Հրանտ ջան։ Իմ գովքն է այսօր։ Դե ինչ, մի հատ էլ մեր հետևորդներին այստեղ եւ այստեղ մեր հետևորդներն են, որոնք քեզ տեսնում են։ Ես միշտ մեր բոլոր հյուրերին խնդրում եմ, որ վերջում ինչ որ sense դրական բան, ինչ որ խորհուրդ, ինչ որ լավ էմոցիա փոխանցեն, նոր ավարտենք։ Լավ բան ասա, որ ժպտան։ Լավ եղեք։ Դե ինչ, մեր այսօրվա հյուրներ Հրանտ Հովսեփյանը, Ժողովուրդ ջան, լավ եղեք, միշտ փորձեք լինել տաղանդավոր դերասան եւ ուշադրության կենտրոնում աղջիկների կողմից եթե տղա եք եւ տղաների կողմից եթե աղջիկ եք, AI-ից զգուշ եղեք, բայց այդքան էլ չէ, որովհետեւ ոնց որ պարզեցինք վտանգավոր չի, չնայած ես չեմ հավատում, մենք էլ կապի մեջ էինք, bye bye։